Ողջ մի սիրելի լուսասերներ, այս օրերին հավանաբար շատ եք գույսեր գնում նվիրելու համար կամ ձեզ են նվիրում։ Գիտեք, կա մի քանի նյուանսներ ձմռանը գույս գնելու և տուն տեղափոխելու ժամանակ։ Դա հիմնականում ջերմաստիճանային տատանումն է, որ լինում է, երբ խանութից անում ենք գույսը, որքան էլ դա արագ լինի, տեղափոխում ենք մեքենա և մեքենայով բերում ենք տուն։ Ինչ է անհրաժեշտ իմանալ։ Ձմեռային բոլոր բույսերը պահանջեք, որ ձեզ տան ձմեռային փաթեթավորումները։ Ահա այսպիսի։ Երբ բերում եք տուն արդեն փաթեթավորված բույսը, երկու ժամ փաթեթը չենք անում, թողնում ենք, որպեսզի բույսը հարմարվի մեր տան ջերմաստիճանին։ Որից հետո երբեք մի փորսեք վերևից ձգելով համել բույսը կամ տակից, որքան է գեղեցիկ լինի փաթեթավորումը, միևնույն է, այն մեզ հետո պետք չի գալու։ Դրա համար վերցնում ենք սովորական մկրա և հրացնում ենք փաթեթավորումը։ Եվ տեսեք ինչ հրաշք է այնտեղից դուրս գալիս։ Գեղեցիկ սպիտակ ծաղիկներով բույս, կանաչ տերևներով, ինչպես հաճախ ասում են մեր լուսասերները, երբ զանգում են ինչ-որ բան իմանալու։ Բայց կա մի շատ պարզ և հասարակ ձև, դա առաջին հերթին բույսի հետ ծանոթանալն է։ Տեսեք, այստեղ դրված է նշան, որը ցույց է տալիս, որ բույսը շատ լավ մաքրում է օդը, սա մեկ։ Երկրորդ, բոլոր լուրջ խանութներում նրա հետ տրվում է փոքրիկ անձնագիրը, եկեք ծանոթանանք, ինչ բույս է և ինչ է պահանջում։ Սպացի ֆիլմում, որի խորհրդանիշն է կանացի երջանկություն։ Հիմա հասկանանք, ինչ է պետք բույսի։ Ընդհանրապես ես բազմիցս ասել եմ, որ բույսի համար ամենակարևոր 4 պայմաններն են՝ լույսը, ջուրը, ջերմաստիճանը և օդի խոնավությունը։ Հիմա այստեղ ինչ է գրված։ Լույս, դնում ենք լուսավոր տեղ, չափավոր կիսաստվեր, պիտի պաշտպանենք արևի ուղիղ ճառագայթներից։ Ջերմաստիճան 22-ից 23 աստիճան, նվազագույնը չպիտի իջնի 18 աստիճանից։ Ջուր, առատ ջրում ենք, թողնելով չորանա, իսկ ձմռանը ջրում ենք չափավոր։ Շատ է սիրում օդի բարձր խոնավություն, հետևապես պետք է ծովեր։ Հիմա լուսասերների համար շատ կարևոր է առաջին հերթին իմանալ և շատ են հարցնում, թե ինչքան ջուր է պետք տալ բույսին։ Որպեսզի հստակ իմանաք, թե տվյալ բույսին որքան ջուր է պետք, առաջին անգամ վերցնում ենք չափիչով ջուր, որի ծավալը մենք մոտավորապես գիտենք, և աստիճանաբար սկսում ենք ջրել բույսը։ Դրա համար մեզ պետք է տագդիր։ Ինչու՞, որովհետև բույսերը, երբ մենք գնում ենք խանութներից, դրանք այսպես կոչված աշխատանքային թաղարների մեջ են լինում։ Տեսեք, տակի մասում կան անցքեր և արդեն ցույց է տալիս, որ բույսը բավականին լավաճել է, արմատները դուրս են եկել, և բույսը տեղադրված է տորֆի մեջ։ Ինչու է այսպես արվում։ Այս բույսերը հիմնականում մենք ստանում ենք Հոլանդիայից, հետևապես պետք է, որ թաղարը ծանր չլինի և տեղափոխման համար ծախսերը քիչ լինեն։ Բույսերը տնկվում են տորֆի մեջ։ Այս տորֆի մեջ բույսը կարող եք պահել մոտավորապես 6 ամիս, որից հետո այն անհրաժեշտ է անպայման տեղափոխել հողի մեջ։ Թե դա ինչպես են արվում, մենք դրան հետո կանդրադառնանք, հիմա տեսնենք, որքան ջուր է անհրաժեշտ։ Դնում ենք որևէ ամանի մեջ, տեսեք, ես հիմա շոշափում եմ, զգում եմ բույսը մի փոքր խոնավություն ունի, այսինքն այս ջուրը, որ մենք հիմա տալիս ենք, կարող է մի փոքր հաշվարկը սխալ լինի դեպի խոնավություն, որովհետև հող արդեն խոնավ է։ Իմ չափիչ ամանը մոտավորապես 300 մլլ է, ես աստիճանաբար սկսում եմ թաղարի եզրերով ջրել բույսը, այսպես, աշխատում ենք կոնի վրա ջուր չկաթի, և դանում ենք շատ դանդաղ, որովհետև եթե ես մի անգամի ջրեմ, անմիջապես ջուր անցքերից դուրս կգամ։ Ջրում ենք այնքան ժամանակ, միջև տեսնենք տակից ջուրը դուրս եկավ։ Տեսեք, մոտավորապես 100-150 մլլ ջուր ձմռան համար։ Անհրաժեշտ է իմանալ նաև, որ
Տակդիրի մեջ մնացած ջուրը չենք թողնում, այլ պիտի անպատճառ թափվի։ Այս գեղեցիկ բույսը շատ լավ մաքրում է օդը, ինչպես ասացի, եւ առատ թթվածին է տալիս, այնպես ինչպես բոլոր առոյդները։ Իսկ առոյդներից մենք գիտենք կալամերն են, փողաշուշանները, մոստերաները, ալոկազիաները։ Այս բույսերը երբ մենք շատ ենք ջրում, ապա զգում ենք, որ վերևների եզրերը սկսում են սկզբից դեղմել, հետո սևանալ։ Ինչպես կարելի է կողնորոշվել, երբ է ջրելու ժամանակը։ Վստահաբար կարող եմ ասել, որ 5-6 նույնիսկ 7 օր անցնում է, բայց կան բույսեր, որոնք իրենք են հուշում, թե երբ է պետք ջրել։ Սպացիֆիլումը հենց այդ բույսերից է։ Երբ տեսնում եք այս ուղիղ կանգնած տերևները, աստիճանաբար իջնում են և այս տեսքն են ստանում, ապա բույսը ձեզ խնդրում է, որ ջրեք իրեն։ Ջրելուց 1-2 ժամ հետո բույսերի տերևները ստանում են իրենց նախկին տեսքը։ Բոլոր առոյդները շատ են սիրում օդի բարձր խոնավություն, հետևաբար նրանց անհրաժեշտ է նաև ցողել։ Ցողում ենք այնպես, որ տերևները լավ խոնավանան, իսկ ծաղիկների վրա ջուր չկաթի, որովհետև երբեմն հետքեր են մնում և ծաղիկը իր ապրանքային տեսքը կորցնում է։ Շատ ջրելու ժամ դեպքում որոշ առոյդներ նույնիսկ սկսում են ջուրը ազատել իրենց տերևների միջոցով։ Հաճախ լսած կլինեք, մեզ շատ է զանգում, ասում, վայ, չգիտեմ ինչ անեմ, կալաս սկսել է լացել, դա շատ վատ նշան է։ Ուրեմն, սիրելի բուսասերներ, կալան ոչ թե լացում է, այլ ինքը գերխոնավությունը տերևների միջոցով վերում հանում է բույսից, որպեսզի արմատային փթուն չառաջանա։ Թե ինչպես պետք է, գիտեք, այս մասին էլ անպատճառ պիտի ասեմ, մեր բուսասերները երբ բույս են գնում, ոչ նվերի համար, այլ ընտանելու, առաջին հարցը որ լինում է, ինչպես կարող են բազմազնել, կարող են տերևը պոկել, կարող են այստեղից ինչ-որ ճուտիկ անել։ Իհարկե, սկզբնական շրջանում խորուրդ չեմ տա, թողեք բույսը ձեր տանը հարմարվի, հետո հողը տեղափոխելու ժամանակ, թաղարը տեղափոխելու ժամանակ կարող եք բաժանում անել, բայց ոչ թե տերևային, այլ այսպես ընտանիք-ընտանիք կտեսնեք բույսը կա, զգուշությամբ պետք է հանել և տեղափոխել փոքր թաղարի մեջ։ Այդ մասին կխոսենք այն ժամանակ, երբ բույսի հողը փոխենք։ Հիմա, քանի որ տոներ են և բոլորիս տներում լիքը ցիտրուսներ կան, ուզում եմ մի խորուրդ տալ ձեզ։ Ցիտրուսների դա կլինի նարինջ, կլինի բանան, լիմոն, բոլոր կեղևները հավաքեք, եթե չունեք հնարավորություն սառնարանում դնելու, որովհետև փառք Աստծո, հիմա բոլորի սառնարանները շատ լիքն են, կարող եք պարզապես չորացնել։ Իսկ թե ինչ պիտի անենք դրանց հետ հետո, կպատմեմ հաջորդ անգամ։ Սիրելի բուսասերներ, սա հավանաբար այս տարվա մեր վերջին հաղորդումն է։ Ես շնորհակալ եմ ձեզ, որ հետևում եք ինձ հաղորդումներին, գրում եք ձեր կարծիքները, ձեր հարցերը։ Իսկ բոլոր նրանց, ովքեր պատահաբար ընկել են այս ալիքի վրա, պարզապես խորհուրդ կտամ բաժանորդագրվել, սեղմել զանգի կոճակը և եթե հավանում եք հաղորդումները, դնել լայքի նշան։ Ուզում եմ շնորհավորել գալիք նոր տարին, թող այս տարին լինի մեր ազգի համար խաղաղության ամենակարևորը, խաղաղության տարի, խաղաղություն լինի մեր ընտանիքներում, մեր հոգիներում, այնքան անհոգ ապրենք, այնքան անհոգ լինենք, որ պարզապես մտածենք մեր բույսերի մասին, ինչպես սա է կանացի երջանկությունը, որոնք երջանկություն են բերում մեր ընտանիքներին մեզ։ Բարյավ մնաք, մինչև նոր հանդիպում։ Ցտեսություն։